շանթ հերուստ ընկերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Իմը որեք, Հովանես Դավթյան։ Բարի երեկո, սա HD Stand-up հաղորդումն է շանթ հերուստ ընկերության եթերում և HD Production-ի YouTube-ի անալիքում։ Ոնց է տրամադրությունը սիրելիներս։ Արդեն մոտենում ենք կանանց միամսյակին, մի քանի օրից սկսվում է միամսյակը, մեր շատ սիրելի, շատ անուշ, քնքուշ, պուպուշ կանանց տոները։ Եկեք մի հատ էլ ջերմ ծափարենք մեր մայրերին, քույրերին, տատիկներին, ընկերուհիներին, կանանց, սիրուհիներին, բոլոր բոլորին, Եվայի ցեղին։ Ընտիր, քանի որ շուտով կանանց տոներն են, միամսյակը սկսվում է, ես այսօր ուզում եմ խոսել մեր շատ սիրելի կանանցից, կանանց տեսակներից, հա, հիմա կասեք կանանց տեսակները որն են, լիքը, ենքանից շատ, օրինակ կա սուսուկ պուսիկին, չեն որ ոչ գվոցն է դուրս գալիս, ոչ գվոց, հա միստ, հա, կա օրինակ խառնակիչքին, որ մի մեկ ու կես րոպեում ընենց մուտիլով կայակցում, մեկ ու կես տարի չսկարա տակից դուզ գաս։ Կարինակ շուստրիկին, հանդիպել եք շուստրիկանանց, ովը հանդիպել։ Շուստրի են, շատ բիթի են, չեմ ուզում ուրիշ բարը ասեմ, բայց են որ բջունիների դինաստիայից է, ճակեցիք, են որ մարդուն նենց մուղամովա գործի դնում, թե շարիպս չի է ջոգում, որ գործի ա դրվել։ Աբոջան, կյանքս, կուխնյայց ես գալ էլի, ձերը թե տերկու ատ պամիդոր չես լվա բերես։ Ուշադրություն, եթե աբոն առաջին անգամ արեց այդ բանը, կինը նենց արարածավոր գործիա դնում իրա ողջ արսենալը, ուրեկը շետի նման աբջան, նստած եմ էլի, կարողա մի բաժակ ջուր բերես, առնենց հոսում նստած եմ, ոնց որ նեղության մեջ է նստած, կանանց գաղութում ենթադրեն։ Ես հեշտ տղեն գնումա, որ ջուրը բերի, ջուրը բացումա, որ լսնի, աբջան, հլը միլից, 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 սպասի թո սարի մի քիչ, դե արդեն թուլ ծրելա, չէ, ինչ է վերջ պտի գազտը, չէ, շարիպը սպասումա, որ սարի արականթանց, բայց նա էլի չի թողում տեմպ, աբջան, ասումա, մեկա պարապ կանգնած ես էլի կյանքս, իրկվատ ամանա էլի է տրակվին այն, կարողա միա բուկ ենք սես, թե է, մի խոսքով այս գործերը աբոն է անում, ճաշը սկիսուրն է եփում, տները մեծ աղջիկն է հավաքում, բայց մեկը օրվա վերջում ինքն ասում, վայ մամա ջան, ես ինչ հոգնած եմ, վայ ոտերը ստրակում, աստվածի իմ, ես ինչ աբո ջան, մի հատ կարողա ոտերս լվաշ ջուրը խմես կյանքը։ Ինչն է հետաքրքիր, այս աբոն, միջերուց աբոն պայմանական անունը անկերները, եթե դալիճում աբոլին, եթե ասեմ իմանաք է։ Չէ, գիտեք ինչի եմ սկսել զգուշացնել, որտև ես հատված ամուսնացավ ներկայացումից, այս բազմիցս խաղացել եմ, գիտեք, երևի Սունդուկյան աման թատրոնում, ու եղավ մի ներկայացում, ձեզ հետ կիսվել եմ անկեղծոյն, որ ես կտորը խաղում եմ, ամեն աբո ասելուց են, ամֆի թատրոնում մի հատ գրուպա, որ հենց ասում է աբո, ու բամփում էին մի հատ տղու գլխի կոնքը։ Հասկացա, որ աբո անունով տղայ այդ բամփվողը, ու այդ օրվանց հետո սկսեցի զգուշացնել, աբոն պայմանական, հովո կարա լինի, Սամո և այդպես շարունակ։ Սամո ընդեղից էլ չէ։ Այս պայմանական աբոն, ինչ է ուզում ասել, ինչն է հետաքրքիր ես, աբոն, արա նենց դեմքերից այն, որ ասենք, տարին 12 ամիս, օրը 24 ժամ քուչի շարժինը հետևում է, որ պատեստից դուսա գալի օդը կանգնում այդտենց դեմք է, բալանիների խուրցը ձերը ֆրրսնելով, երկու է տարաչ մի հատ հետ, երկու է արրկ մի հատ հետ, վալսի շարժումները, ռս դվա տրի, ռս դվա տրի, մեջն է մի հատ դեղին բանալի ալնում, սենց մեծ, տեսաց կլնեք,
Կարաժի բանալի է, ինչ է, դրանով է խոսում մարդկանց հետ, է? Բազմա ֆունկցիոնալ բանալի է, դա ինչ ասես անում է դրանով, ականջը քորում է, պիվայա բացում, չգիտեմ, մաշնիկ կապոտի վրիս տերևներն է մաքրում, մաշնիկ, հայաթի երեխեքի վրա է ջղայն անում, դրա չեք կարը մեծ զիբիլները տանեք գցեք են յաշիկերը, գոնե յաշիկը բերեք գցեք են զիբիլները, ստից է, ենքան որ քուչում շարժը չկանգնի, ու ինչն է հետաքրքիր, էս Աբոն հենց մտնում է տուն, դռան շեմից մտնում է ներս, դառնում է Աբուլիկ. Արա դից հետաքրքիր բան գնել, դուս Աբ, մտա Աբուլիկ. Աբուլիկ, ասա աստված սիրես, մի հատ մեջ տեղը հարմար Ալբերտ կթի լրվի էլի քո համար, Մերսի, բայց Աբոյի բախտը բերել է, ասեմ, պայմանական Աբոյի, իրա բախտը բերել է, որ կինը միայն շուստր է, բա որ լինում են համ շուստրի, համ կասկածամիտ, կասկածամիտ և խանդոտ կնոջից վատ բան ասեք, որ չկա աշխարի երեսին, տղամարդիկ, համաձայնեք թե չէ, հա? Տեսեք, մի 5-6 հոգի ծափահարես, տեսաք, տղամարդիկ, ասեք, որ կասկածամիտ, կնոջ, դառավ 8 հոգի, 10 հոգի, գիտեք ինչ է խորհրդանշում տղամարդկանց դեմքերը, ափսոս չեք տեսնում, ստեղից պիտի նայեք, այն որ համաձայնենք, ով ջան, բայց չենք կարացապ տանք, աղպենք, կնանիքի հետ ենք, ընգեր, ստեղից հետո տուն գնալ կա, բան կա, չէ, լավ, կատակը մի կոմ, ասեմ սիրելի կանայք, խոսքս գնում է անհիմն կասկածների ու խանդի մասին, եթե դա ունի հիմնավոր պատճառ, գլխիս վրա տեղ ունեք, ես ձեր կողմից եմ 100%, բայց խոսքս գնում են անիմաստ են, քրքրող են, առանց պատճառի, մի արեք այդպիսի բան, դա կողակցին հոգեբանորեն քանդում է, հավատացեք ինձ, այն որ մարդը ասենք մի 20 րոպե կեժամ ուշ եկե գործից, հա, մտնում է հոգնած, սոված բան, գալիս է տուն, մեկ կելեկավ կինս, ամեն մի աշկը մի խոշորացույց դարած, հոտարությունը մի ուրիշ կոմից գազ տված հավրի վրա, այն պնչերը ձերնել մազա իսկացելը միացրա, ասեն խամ մազ գտնի բրնի էլ են, որ հանկարծ գտնումը տուտ վերջ, սրտի աշխատանքը ոնց այն, որ տուտ մահացավ, չէ մարդը, այդ տենց մերը, բայց դե հիմնականում չի գտնում, բայց դե որ չի էլ գտնում, կինը նենց կերպար չէ, ասի, ո, ես սխալվեցի, ներողություն, հաջողություն, պտտվի գնը, բացարվացա, որ չի էլ գտնում, ինչ-որ մի բան արակ գտնում ա, ուրիշ մի բան ա գտնում, ա, արդարացում, մի ուրիշ շեղում, օրինակ, նայում ա պատի ժամին, ասում ա, ես 36 րոպե ա հասնում ես, կարայր ընդհանրապես չգայր ու գնում ա, էլի ինքը նեղացած դուրս դա, հասկանում եք, չէ, այդ ու ցավտան, բա որ կարար ընդհանրապես չգար, ինչ էր 2 րոպեն մեկ զանգում, ասում, երբ ես հասնում, եթե կարար ընդհանրապես չգար, ասիր կարաս ընդհանրապես չգաս, այն մարդը լիմանա ուր ա գնում, ինչ ա անում, ահավոր ա ես կնոջ տեսակ, ահավոր, գիտեք որ կնոջ կերպարն այն, որ համուսին է եկել ատուն գործից, ընդրիկ, բան, տենց, հեռուստաց սենամ, ջերմ ընտանեկան մտնոլորդ, վիճակ, բա մեկ էլ զանգում է գործի տեղից մի աղջիկ, կամ կին, կոլեգա, խոսում են գործից, չի գնում է թաքուն ինչ-որ բաներ խոսում, կամ գրվում, բա որ կասկացի տեղիք տա, չէ, կնոջ կողքից խոսում է, լսում է, որ գործից են խոսում, բայց կապ չունի, մեկը հենց խոսում պրծնում է, գալի կանգնում է գլխին, ու հենց գլխին չէ, էլի, ասում է, դա ընտանիք չունի, չգիտի, որ ես ժամին մարդկանց տուն չեն զանգում, դե լավ ասում ես, բան չասեմ, կինա էլի, չնեղացնեմ, կռիվ չդառնա, բան, ձեն չես հանում, սուս նստաց ես գա, ասում ես, դե լավ, բորբոքվածա, ոչ ինչ խանդելա, հեսա կանցնի, գնում ա, ասում ես, սյո, հեսա կհանգստա, ինչ ես խոսում, գնում 2-3 րոպե ֆռում, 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 գալիս ասում ա, չպատասխանեցիր,
Ասպես կյանքը զուշ չի պատասխանեցի, կո մոտից պատասխանեցի, տեսար խոսացի է, չէ ասում է հարցիս չի պատասխանեցի, արա որ հարցիտ, որ հարցիտ, ընտանիք ունի թե չէ այդ հարցին, ախր ինչ պատասխանեց, սիրելի տղամարդիկ, ինձնից ձեզ խորուրդ, դա պատասխան չունի, հանկարծ չփորձեք այդ հարցին պատասխանել, նա ընտանիք չունի այդ հարցը, օրինակ եւ նմանատիպ հարցեր, չկա դրան իտոգ, ինչ ասում ես կրակի մեջ ես, որտեւ նայեք, որպես այդպիսին լոգիկայով էլ, կա երեք տարբերակ, չէ, ունի, չունի, չգիտեմ, չէ, ուրիշ տարբերակ կա, չկա, ինչ ասում ես մնում է վրա այդ թեման, տեսեք, եթե ասում ես ընտանիք ունի, ասում է յա, ոնց որ լավ հետաքրքրվել ես, հա, ընտանիք ունի, թե չէ, ասում ես ընտանիք չունի, ասում է ինքը ընտանիք չունի, դու էլ հո ընտանիք ունես, ինչիա քանդում քո ընտանիքը, ասում ես չգիտեմ, ունի թե չունի, ասում է դու չգիտես, չգիտես, ինքն էլ հո գիտի, որ դու ընտանիք ունես, ինչիա քանդում քո, մի խոսքով չկա լուծում, պետք է ձենդ կտրես, լրվես, սիրելի տղամարդ, որ ֆրա գնա, բայց էլի ինքը չի գնում, կամ գնում է պտտվում, պտտվում, նորից գալիս է, նայում է դեմքիդ ու անում է հետևյալ շարժումը, ուշադրություն, ծանոթ էր, հա? Եվս մեկ անգամ ցույց եմ տալիս, հետևյալ կերպա դա արտացոլվում շարժումը. Այդ գիտեք ինչ է նշանակում? Նշանակում է, ինչ էր ասում? Դե կինա, ինքը իրան չի կարա թույլ տասի, ինչ էր ասում, հա? Այս է նշանակում, ինչ դու պիտի հասկանաս, այս խեղճ տղեն էլ ասենք չգիտեմ, մաշնի զապչաստի գործանող տղայ, արա ինչ ասի, ինչ էր ասում, ասում է կյանքս, որ ասեմ շատ ես հասկանալու, ինչի դեբիլ եմ, լավ ասում եմ, լավ, սխալվել մի ավտո Թիֆլիսից, Կալենվալի դաչիկի փոխարեն, կարոպկի ծիծիկ են ուղարկել, ինչ ծիծիկ, նոր թեմա է բացվում, հասկանում եք, ահավորը, ահավորը խանդոտ կնոջ հետ, կամ օրինակ փողոցով հասարակ դեպք, փողոցով քայլում են ամուսիններ են, թեփթեփ մտած, բան, թեվանցուկ, կարակի պես գլլատքի գնում ամեն ինչ, են որ գեղեցիկ եղանակ, ծտերից ուլոց, մի սիրահարված վիճակ, մեկ էլ մի հատ ծանոթ աղջիկա դուրս գալի տղու դեմ, ասենք դե ոնց ու չու չոբան չէ սորը, պտի բարև, բարև ձեզ, պրիվետ, լավ ես գնաց, արա մեկ է ջոկում ես դրաժենի ընկավ, նորմալ էր է ամեն ինչ, հա նորմալ գնում են, մեկ է պերեբոյա կողխում են, որ պրթում է, նայում ես դեմքին ռոպեն ռոպեի վրա գույնը փախնում է, դե բան չես ասում, ասում ես կինա, հեսա բան, հեսա ինքը կարտա այդվի, մի քանի ռոպե անցնում է, նայում ես էլի դեմքին, տեսնում ես նախաինսուլտային նշաններ արդեն նկատվում, ու վերջապես երկար սպասված հարցն է հնչում, կարամ իմանամ, ով էր, ասում ես իհարկ էր, ասենք մեր վերևի շենքի ռիպսիմեն էր, ռիպսիմեն էլ պայմանական ընկերներ, եթե ինչ, ասենք վերևի շենքի ռիպսիմեն էր, իրար հետ, ասում ես չէ, ոչ մի բան, մեր վերևի շենքից էր, մեր ավակ դասարաններից էր, բայց գում ես, որ չի անցել պերեբոյա, շարունակվում է, հասկանում ես ինչ պիտի ասես, որ հանգստանա և իրականությունը, ասում ես Զավիկի քուրն էր, ընկերոջը Զավիկի քուրը, որ հասկանա, ընկերոջը քուրն էր, ոչ բան չի կարա եղած լինի, հանգստանա, բայց կինը կին ամնում, ինքը էլի չի հանգստանում, ինքը փորփրում է մի 10 րոպեից գետնի տակից մի հատ նոր հարց ա գտնում և խնդրեմ, բա Զավիկին ինչի նման չէր, արա ես շատ իմանամ, Զավիկի մորը հարցրա ինչի Զավիկին նման չէր, ահավոր, ահավոր, բա որ լինում են համել շիրատվող կանայք, պատահել են շիրատվող կանայք ձեզ, ինչ լավ ենք պրծել, այմարդ ոչպես, չէ, ենքան շատ չեն ինչքան խանդոտները կամ կասկածամիտները, բայց տենց տեսակ էլ կա ինչ խոսք, շիրատվող կին, գիտեք, որ ասենք չգիտեմ,
ինչ-որ մի առիթից վերադառնում են տուն, մարդու կին, կինը հետ տեսակն է։ Ենթադրենք կնունք, ծնունդ կամ հարսանիք, մի երկու բաժակ խմելա, դա անդախ քշում է գնում է տուն, իհարկե բոլորս գիտենք, որ խմած չի կարելի քշել, չի խրախուսվում, բայց դե լինում է դեպքեր։ Ասենք ասում է շարս, քաշած առաջի գծով 30-ի տակ գնամ, հասնեմ շարուփորձանից հեռու, բա մի բանի ռաշ չգամ, սենց գնում է տուն կինը կողքը, դե գիտեք, գիշերները խմած, ինչ ասես արած, պատահում է, որ մեկ էլ մեկը դեմը կդրում է սիգնալով, մեկ էլ կինը կողքից, մեծ սիգնալ տուր, հա այդ անասունին, արա կռիվ է գցում է։ Երբեք չեմ հասկացել տենց կանանցում։ Լավա չի ասում, ես էլ նեի չէի դիմանալ։ Դե տղամարդ են էլ քեֆը լավ, բան, ինքնասիրություն, դես դեն, կինը, բանը, բան, մի հատ տիտ սիգնալ է տալի։ Են ինդիս պիպ, ի, տիտ, պիպ, տիտ, պիպ, հասկանում ես, որ մի շիրատվող կնիկ էլ նրա կողքնա նստած։ Վերջը հասնում են իրար, հավասարվում, տիդիտ, տիդիտ, պիպիպ, պիպիպ, քֆուրքի աֆարիշնում իրար տալի անդազա անկռիվ գալմաղալ, մի կերպ բաժանում պոկում են իրարից աչքի տակը թափած, սառուց դրած, մի կերպ հասնում է տուն, պարկում է, ինչ ասում կինը, այդ տենց սես է միշտ։ Մի օր չի եղել երկու բաժակ, խմես կռիվ չսարքես։ Այս շիրատվող կինն է, իրա օնլայն տարբերակն էլ կան, որ հեռախոսով է շիրատանին, լսի դրան ասա հասոն, որ հասավտեղ, նենց կհասցնի աչքիդ չես, հասցնի աչքը թարթես։ Բայց վատը գիտեք որնա, որ ինքը հասոն չի, ինքը հասոյի անունից շիրատվողն է։ Ուրեմն շատ հետաքրքիր են հեռախոսով խոսող կանայք, եթե նկատել եք, շատ շատ։ Ես վստահ եմ, որ բոլորին դուք տեսել եք կյանքում, ճանաչում եք, բայց չեք ֆիքսվել իրանց վրա։ Ես ֆիքսել եմ հետաքրքրասիրությունից ելնելով և մասնագիտությունից ելնելով։ Օրինակ, այն կնոջ կերպարը հաստատ ձեզ ծանոթ է, չէ՞, որ մենակ հա ու չէ ասում խոսելով, հա, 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 չէ, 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 հա, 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 չէ, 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 արա իրեկատ հայ ասում, իրեկատ չէ, չես ժոգում սրա, ոչ հան, ոչ չէ, ու կա նույնի են սուսիկ-պուսիկ տեսակը, ոչ գվոց, ոչ գվոց, չես ժոգում, խոսում է, թե զանգ է գալի վիբրացիայի վրա, մեն կոմից, որ երկար է, հասկանում, որ երկար է տևելու, սենց խփում է ականջի ուսի արանքը, սկսում է տնային գործեր անել, փոշիներն է վերցնում, ավելանում, բան, տները, ակրում, բան, գալի ամաններն ալով, մենակ է տա, կա մաքսիմում մի քանի րոպեն, մեկ մի երկու բար կրակի ու վսյո արանքում է, ասենք ասի, մենք էլ էշենք, էլի, հասկանում եք, չէ ինքը պասիվ կոմնա, ակտիվ են կոմից գրրծնում ա, Շատ հետաքրքիր են նաև այն կանայք, որ ոչ մի նախադասություն չեն ավարտում մինչև վերջ, հանդիպել եք։ Արա, ճիշտ է, չէ՞։ Այո, մի ժամ, մի ժամ, ժամ ու կես կարող է հետևես խոսակցությանը, արա մի հատ, ձևի համար մի հատիկ նախադասություն չի ամփոփում մինչև վերջ։ Հա, գայան, հա, բարև, բարև, ես էլ քեզ, հա, Արմանս ասեց, ասմա մամա, հա, ասմա մամա տեսա փողոցում, բայց ամաչեց իմա, հա, ասի այ բալաջան, ամոթել ամոթին այդ իրար հետ քուրու աղբոր, հա, հա, այ չորը, չորը, ինչքան կարելի է, բայց ամենա սոչնի են յուղոտ կերպարները մեկը մնում են, գիտեք որ տոտաներ են, այն վար, այվենց ասեմ, այն են, այնց, միջին վիճակագրական հայ տոտան, այն որ հեշ վատներին չի ոչ մի բան, ասենք մարդու ավտոյով գնում են, ինքը կողը նստած,
aşkara inenler. Ben çünim etedim. Aşkara merner. Hayat gene ne kiyeceğim başlayayım. Ha susan can ha. Ha. Ay ben oğlum gittim. Hetemler çor sokin ıstak. Ne bu şok kıraksız. Tetris'in aman karı havak falan iler bırak ortaya. Ne bu? Hırnaz, otan gel. Asa aziz asa çağlatanım her mara. Her mara, her mara. Aralı dünen önem sartıra her mara. Asa mernem çanesiraniz her mara. Bap dili. İşte Rusik. Bir iki yine. Առևտրական կան չարչի կնոջ տեսակն այլ, իրանց ես անվանում եմ մեքենայի մեջ խնձոր տվող կին, գիտեք ինչի, ասենք կիրակի օրը հիմնական, որ քաղաքից դուրս են գալի, պիկնիկ բան, հա, հանդիպած կլինեք այդ սիտուացիայի, հենց Երևանից դուրս են գալի, մի քանի կիլոմետր գլորվում են, այս տեսակի կանայք միշտ միատ խնձոր են հանում, չեք նիկալ, պայուսակի մեջից, խնձոր, ում տամ, զեն չկա, խնձոր, զորում է, Ճոգմա ուզող չկա ռեկլամա մտնում վրան։ Լվացած է։ Խանձը այն մեկ ասում է լավ վերցնեմ էլ ձայնը չլսեմ։ Ասում է հա ինձ դու ասեն գալվար դու հա։ Հեսա բանը ցավը հանումա դանակս կեղտոտ բռի մեջ սխմած դանակո մյա դոլկա անում դանակա խառը կոխումա բերանեն։ Ինձ կնանիքից ասում ես լավ բրցանք սրանից։ Չես խոսում։ Երկու րոպե չանցած բերտուջ ոնտամ։ Ամեն ինչ ունի մոտ է։ Ես ծնամ այդ բուտկա է դրեմ կողքը, մթերային ընսին։ Չգիտեմ, խաչապուրի, ումտամ։ Երկու րոպե, կանֆետ, ումտամ։ Ասեն զզվզվում, հաստում են տեղ, ուտում են, խմում են բան, խմում, քեֆը լավանում եմ, մտնում եմ ասայի մեջ, խմած եմ, ումտամ։ Արա գնահենք ու մայքում։ Ամոցել վատ բան չի արա։ Սիրելի հանդիսատես, շտապեք ներկա գտնվել տարվա ամենամեծ հումորային իրադարձությանը։ Մարտա հրավեր, նոր ստենդափ ներկայացում նվիրված կանանց տոնին, Boeing Orchestra-ի և Amaras Dance Studio-ի մասնակցությամբ։ Մարտի 8-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում սիրով կսպասեմ ձեզ։ Տոմսերը ձեռք բերեք, տոմսար կղկետեմ կայքից։ Շատ հետաքրքիր են մեր հայկանայք, բոլորն են հետաքրքիր, անխտիր։ Եթե մենակ դուք պետքա ուշադրություն դարձնեք, հա, բոլորը հետաքրքիր են։ Այ հերու չգնամ, իմ մամայից սկսած, հա, ինձ շատ հետաքրքիր է խոսում։ Խոսալու ձևը չի հետաքրքիր, իրան բովանդակությունը։ Հանից է հետս խոսում, ժողովուրդ, իրան թվում է 7 տարեկան եմ։ Ես հասկացել եմ, ես 30 տարին ինքը չի հասկացել ոնց է անցել, հա, 7 տարեկան եմ մնա, որտեվ տենց է խոսում իմ հետ։ Ասենք զանգում է բան մեկ-մեկ, կամ ես եմ զանգում, հիմա մենք առանձին ենք ապրում, զանգում եմ մամ ջան, որի հետ բալես, ոնց ես, ինչ ես, ինչ կա, չկա, բան, լավ, բան, հա, տաննես բալես, ասում եմ, չէ, դուրս եմ եկել, ասում է, դուրը փակեցիր դուրս գալուց, արա, կասկա ձանգնում մեջը, հապայի արև են, որ փակել եմ է հաստատ, բայց էլ որ այդ ինֆորմացիան հլը չեմ մարսել, ասում է գազերը անջատեցիր, ջրերը բան, տենց հոսանքը բան ու խորանումը, հետո հասկանում որ ինքը ընդամենը մամայա այդքան բան, ասում եմ մամ ջան, ինչ անջատելու էր անջատել եմ, ինչ փակելու էր փակել եմ, ցավտան, ու խոսում ենք անջատել, ինձ թվում է մի պահ որ խոսացինք անջատեցինք, հեսա հետա զանգելու ասի, տղես որ խոսացինք բրցանք հերոսը անջատեցիր, որ միացել չես որ Բայց դե պետք չես ամեն ինչից նեղվել, ես ինքս էլ նեղվելով չեմ ասում, պետք է միայն ուրախանալ և շնորհակալ լինել Աստծուն, որ ունենք մեր մեջքի հետևում այդ հրաշք մարդկանց, եկեք միա ջերմ ծափարենք մեր բոլոր մայրերին, քանի որ նրանց մի ամսյակն է, շուտով ցանկանանք քաջ առողջություն երկար տարիների կյանք, ովքեր որ կան մեր հրաշք մամաներին, Մայրական, սիրուց, բարձր, վեհբան, ես չգիտեմ ինչ կարել, ավելի մեծ սեր ես չեմ տեսել, չգիտեմ դուք տեսել եք, մայրական այդ մեծ սիրո արդյունքում ենքան դեպքեր, իրադարձություններ, արտահայտություններ կան, որ ասես խելագարվելու բան, օրինակ որ մաման մտնում է երեխու սենյակ, ասենք դասը անում երեխեն կամ բան, ասում է բալես, այն բորշը ուտելու ես, թե թափեմ, հլի տեսեք ինչպիսի մեծ սեր, Լտեսեք ինչ իրավունքների ազատություն երեխու հանդեպ։ Դե հիմա մարդ ա, ուզում ա իմանա, կարող ուզում ա ուտի, այդ 12 օրվա բորշը թունավորվի, ինչ կա տեղ, դե նույնիսկ թե թափեմ։
Տատիկները էլ ավելի են վեհ այդ առումով, որտեղ մայրերը եթե մայր են, տատիկները կրկնակի ծնող են, հա? Տատիկի տուն, որ գնում ես, բան ուրախանում ա, որ գնացել ես, գնում, բացում ա սերվանդը, հանում ա 1865 թվի բամբաներկեն, բերում դնում ա սեղանին, ասում ա կերվալ ես, ասում ես չեմ ուզում, տատ, կերվայ, ասում ես չեմ ու Ա ուզում ես ասես, ուտեմ կաղա քեզնի շուտ գնամ, տատի ջան, չես ժողովում։ Հրաշք, հրաշք են մեր տատիկները։ Եկեք տատիկներին էլ միա ջեմ ծափահարենք, որովհետև իրանց տոնն է ամենաառաջինը։ Իրանց էլ քաջ առողջություն, ովքեր որ ունեն, ես վաղուց չունեմ տատիկներ, ցավոք սրտի, բայց մի հրաշք բան են, հատկապես որ տղա թոռ ես, գնում ես տատիկին տեսակցության, բրավիզ բան, բան մանեստամ, ինչքան լավ ես դու զգում քեզ, ինչքան լավ է ինքը զգում իրա, նստում, հեռուստացույց եք նայում, միջալոս տատիկի տան հեռուստացույցի ձայնը միշտ բարձրանում, նկատել եք, չէ՞, ասենք անջատած է բան, պուլտը վերցնում ես, միացնում ես, նոր առաջարկը, Վախից լեզու թռնում է տատիկը, է, կատիկը, այ, տատի ջան, ասեցի, 65 գիծ իջացնում ես, նոր գալիս է բալանսի, նստում եք, սկսում եք հեռուստացույց նայել, դու նայում ես հեռուստացույցին, տատին քեզ, ու տատական են մեծ սիրառատ դեմքով այս հայացքով, Ու գիտի է, որ չես սիրում, երկար նայում ավրա է, հենց գլուխը թեքում ես, փախցնում ա հայացքը։ Ես էլ եմ տելևիզոր նայում, բալաջան, հենց էլի ֆռում ես, նայում ա դեմքի, ու երկար, երկար, իրա հնդկական սերիալների պես երկար նայում ավրա է, ու վերջապես հնչում ա երկար սպասված հարցը։ Այ բալաջան, այդ մազերը տն չես տենց երկարացնում, հոն դու աղջիկ չես, Կդրի էլի, հա, լավ, տատի, ասում ես, եղա, վայ, այդ ֆսֆսում ես, հիվանդ ես, ասում ես, հանուշ, մրսած է, վայ, շուտ լավացի, բալաջան, շուտ լավացի, ցավը տանեմ, քեզ հիվանդ չի սազում։ Այդ արտահայտությունը լսել եք, չէ, բոլորը։ Ա հիմա ուզում եմ հարց տամ, էլի, անկեղջ, ճորթ, ճանաչում եք ես աշխարի վրա մի մարդու գոնե, ում հիվանդ սազում ա։ Այդ ի՞նչ արտահայտություններ ունենք, քեզ հիվանդ չի սազում, բա։ Ես հիվանդ սազելուն ասենք կյանքս էդ ինչ սեքսուալ ես հազում, էդ ոնց հակ ես սազում, կատ ինձ դերքում, բայց կտրից էդ որ գնում ա վայ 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 մերնում եմ միշտ պահում է, լավ չէ, չշեղենք, եվ հաջորդ հարցնա գալիս տատիկի ուղված թորանը, բալաջան, բա թրաշըդ էդ ինչ ա, թրաշվի նորմալ հիրեսը տենանք էլի ու թորը գժվում ասմալ, ավելի տատի հասկացանք էլի ամեն ինչից կպնում ես, թրաշա տղամարդը, պապին թրաշ չի ունեցել, էլի պապին հլը բեր են ալբոմը, կպնում, բեր, որ ալբոմ, բեր են վիլուրից մեծ ալբոմը հլը բեր, գնում են 101 տարվա բորդո վիլուրից ալբոմ, արանքը կալկայի թղթերով, Վերջ է էժնե, որ մերազների նկարն են անդրում։ Մի ոսկով, բերում ա, բացում ա թորը, գտնում ա պապունը կարը վերջ է էջերից, այս ենց մորուքով, ասմա տատի ես ինչ ալնայի, հելը պապի մուրուքը նայի, ես ինչ այն թրաշին ես կպրում անդարը, ասմա բալաջան, հետ պապի ինչի, հետ ես էր։ Դե հիմա դժվար ժամանակներ էին, ինչ եք ծիծաղում։ Շատ-շատ հետաքրքիր են տատիկների տեսակները, նաև հետաքրքիր են բակային տատիկները, տեսած կլնեք, չէ, Հայաթի տատիկ ասված է, որ պադեզդի դեմը իշավոտնուկին նստած հերթապահում են, է, որ պտի ոչ մի պահ չբացակայեն այդ երես, մեկը եթե գալի, սմենով են, մեկը գալիս է, թխում են, են նստում են, գնում են, ասենք առավոտ արևը բացվում է, արև տատին դուս ա գալի, մինչև արևի մայր մտնել է նստում ա, հետո գալիս ա լուսին տատին, ինքը գնում ա, երրորդ հարգում մայր ա մտնում, բայց պետք ա միշտ մեկը լինի, մեկը, պարտադիր, որ տեսնի, ով եկավ, ով գնաց, բա հանկարծ խամ մարդ գնաց, ասենք, բալաջան, խամ երեխայ ա խաղում անց ա, դուքը 6-րդ հարգի Վազգեն ես, տուն ես եկե, հա, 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 ծնունդն ա, հա, դիմանա է ամեն ինչ, բա քանի տարեկան ես, ասենք ասում ա 7, հա, ապրես, Ինչ ապրես, ինչ ապրեսի բանը, որ ասեր իննա ասեր էր, բայ գետինը մտներ դու հարը։ Ու միշտ ես տատիկների խոսքի մեջ,
Եթե նկատել եք մի հատ բառ կա, որ չի հասկացվում, չեք ֆիքսել էջ։ Ասենք նստած բակում, տենց իր համար, բան մեկ էլ անցավ, մի հատ ջայլաց։ Բարև աղուն տատի, բան, ոնց ես։ Լավ, Բալաջան, դու ոնց ես։ Լավ, լավ, բան, գնում ասենք։ Լավ եղեք, Բալաջան, լավ եղեք, շաբաթ տանեմ։ Իստոշ ջան, Ֆիլադոս։ Ինչ ջան, ինչ։ Դու չես ջոգում, քրֆեց, անցես, թե օրնես, թե բան էր հարցնում, չլսեցիր, չհասկացար, որ պատասխանես։ Կամ ասենք էլի աղջիկ երեխա բան, այո Ազիր ջան, տաք հագնվեք էլի, մրսելու եք, սարսենեք, տաք Մասրենա ստանաք, Բալա ջան, որ Մասրենան, որն ա, չես ջոգում։ Երկար մտածում ես, հարց ու փորձ ես անում, գուգլում ես, չկա, մենակ ինքը գիտի, Մասրենա։ Ատենց մերնում գնումա չես է իմանում ինչ հիվանդությունը։ Ով գիտի Մասրենայից է գնաց, էլ է հետքացը։ Կամ ասենք նստածա, տղա երեխայա պոլերին խաղումա, վեկաց Ազիր ջան, սառը պոլերին մի նստի տալու ես, ջուջուլակներդ պայպայացնես հարավեց։ Հա չես հասկանում ինչ ասեց, բայց նավսյակի վեր ես կենում, էն։ Ինձ մեծ կինա, մի բան գիտի, որ ասում է։ Ինձ նավսյակի էլի հարա չտամ ջուջուլակներս պայպայացնում։ Շատ հետաքրքիր է նաև ընկերուհու տատիկ ասվածը, ընկերուհի նշանած բան տենց տատիկ։ Մի անգամ երիտասարդ տարիքում 20-21 տարեկան են ամենաակտիվ տարիքը, որ էներգիա ուտումը բան տենց մի աղջկայի չփում էինք, ասեց տատին ուզում է հետը ծանոթանամ, ճիշտ ասած ականջին խորթ էր, որովհետև կա չէ, մեծ աղբերս է ուզում ծանոթանա, մաման պապան հետը ծանոթանամ, տատի չէի լսե բան, բայց դե իմ վեճն է 20 տարեկան ծիծակ վախտերն է, բան ասում տատիլնի ծանոթանանք, ցավը տանեմ, այդ վիճակ։ Ասի գնանք, ես տատի հարգող տղա եմ, մնում ընկիր բան, ման։ Հերսը, գնացինք, վայ, չլներ էտ օրը, լուրջ չլներ, էլի եմ։ Լինում է, չեք անգում տենց օրեր, որ ասում ես, արդ չլներ, ես գար, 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 էտ մի օրը թռներ, էլի օր ասուսից, այդ տենց օրերից մեկն էր, որովհետև շատ վատ տատիկ էր, հիմաք ասեք վատ տատիկ չին, դե բավշե տատին, որ ասում ես, տենց լավ բան ես, չէ պատկերացնում, պուպուշ, այդ ինչ վատ տատիկ պատահեց ինձ, այդ ինչ վատ էներգետիկայով, ուրեմն նախ հլչեր մոտեցել, կշտալով գալիս էր, արդեն են, որ մի 40 մետր հեռու էր, էլ է, արդեն ես ձախկոմս թուլացավ ինձ, այդ վատ էներգիայից, բան չար, ես վատ դաժան աչկերով, մեծ խալով, գլխաշորով տատի էր, ու տենց եկավ, կս, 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 եմ, որ ինչքան մոտենում, այնքան սիրտս ընկնում, ես այդպես ուժեղ բան տղայի էլի, այդպես քյարթու մարթու այն տարիքներում, բան, բայց մեկ ասենց ընկճվել դարել եմ կուրկուր, արա, որ եկավ, եկավ, ոչ բարև, ոչ բարլուս, նայեց աշկերիս մեջ, ասեց, ման է գալի, հա, իրար հետ։ Մի ասի, չէ, չոչ ենք անում էլ, ծաղտը, հա, ասեն, էլի ես ընկերուիներ ունեցեմ, էլի, որոնց, ոչ որ դուրը բաց է իր տատին, էլի ես ընկերուիներ, արա, չգիտես ինչ պատասխան, ու պատասխանները չի լսում, է, ես հասկացան, իրա նպատակը դիմացինին վատ վիճակի մեջ դնելն էր, չէր էլ լսում, սենց, իրար հետևից հարցերը տխկսնում է, տուն ունես, թե վարցով ես, ունեմ, բայ այդ աշկիները ինչի ես դրել աշ, ոայ քու լավ էլի տատի ջան, հա ինչ ես ուզում։ Ես այն դեպքեր, որ ասում են մորը տես աղջկան ուզի, ես այն դեպքեր, որ պիտի տատուն տենա իր թոռանը չուզեր, այս տարբերակը։ Ես ուզում եմ սիրելիներս, որ դուք ամբողջ կյանքում յուրաքանչյուր հարցում ընտրություն անելուց ուշադիր լինեք ու հանկարծ չխաբնվեք։ Ամենակարևորը առողջ եղեք եւ միշտ ժպտացեք։ Սա HD Stand-up-ի հերթական թողարկումն է Շանթի եթերում եւ HD Production-ի YouTube-յան ալիքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն ժամին, նույն տեղում։ Մերսի։